2015 թվականին գրանցվել է ամենաշոգ ամառը։ Ռեկորդային բարձր ջերմաստիճաններ են գրանցվել ամբողջ մոլորակի վրա։ Պարզվում է, ջերմաստիճանը վերջին տասնամյակների ընթացքում ավելի արագ է բարձրանում, քան նախկինում։ Ինչն է դրա պատճառը։ Արևի ճառագայթները ներթափանցում են մեր մոլորակ ու անդրադարձվում տիեզերք, սակայն մոլորակի մթնոլորտի վերին հատվածում ջերմափոխանակումը միակողմանի է դարձել։ Երկիրը ջերմություն ստանում է, բայց այն չի անդրադարձվում նախկինի պես։ Ջերմությունը մնում է մոլորակի մակերևույթին, գիտնականները սա անվանում են ջերմոցային էֆեկտ, ու ամեն տարի արևը ավելի շատ է ջերմացնում մեր երկիրը։ Սա զգում են բոլորը և ամենուր, նաև Հայաստանում։ Թվում է գլոբալ տաքացումը գրանցվում է Արկտիկայում կամ Անտարկտիդայում, և մեծ հաշվով ոչ մի առնչություն չունի մեզ հետ։ Այս թողարկմանը մենք կպատմենք գլոբալ տաքացման դեմ պայքարում Հայաստանի ձեռք բերած բացառիկ փորձի մասին, ծրագիր, որը կարող է մեղմել գլոբալ տաքացման հետևանքները Հայաստանում։ Հայաստանը պատրաստ է գլոբալ տաքացմանը դիմակայելուն։ Կլիմայի փոփոխությունը գուցե ազդել է Հայաստանի բնության վրա, ինչ կլինի աշխարհի երկրորդ բարձրադիր քաղցրահամ լճի, Սևանի էկոհամակարգի հետ։ Ինչպես ու ինչ ծրագրով են միջազգային կառույցները փորձում փրկել Սևանա լճի ավազանը, ինչ է օրգանական ածխածինը ու ինչ միջոցով է հնարավոր այն կլանել։ Օրգանական ածխածինը հողի որակի լավագույն չափանիշներից մեկն է։ Ինչպես վերականգնել Գեղարքունիքի անտառները։ Տեսունակ և լավ շիվը պահվեց։ Գլոբալ տաքացման դեմ պայքարի ու հետևանքների մեղման հայկական նոր նախաձեռնությունը՝ հողը փրկելով։ Կլիմայի փոփոխությունն ազդել է նաև Գեղամա ծովակի վրա։ 1900 մետր բարձրության վրա գտնվող աշխարհի երկրորդ բարձրադիր քաղցրահամը Սևանա լիճը ենթարկվում է ինտենսիվ արևային ուլտրամոնուշակագույն ճառագայթման։ Օրվա ընթացքում ջերմաստիճանը զգալի տատանվում է, երբեմն ուղեկցվում է ուժեղ քամիներով։ Ավելին, լճի տարբեր հատվածներում տարբեր կլիմայական պայմաններ են։ Սևանա լճի ավազանը փխրուն ու խոցելի էկոհամակարգ է, որն այսօր կանգնած է լուրջ վտանգի առջև։ Գլոբալ տաքացումը ազդում է ոչ միայն Սևանա լճի, այլ նաև հարակից բնակավայրերի վրա։ Արոտներն ու անտառները դեգրադացվում են։ Հողը մի քանի անգամ ավելի արագ է ենթարկվում էրոզիայի։ Ֆերմերներն ասում են, հողը մահանում է։ Գլոբալ տաքացմանը դիմակայելու և հետևանքները մեղմելու և արոտավայրերն ու անտառները կայուն կառավարելու համար Սևանա լճի ավազանում 2013-ին սկսվեց Clima East կոչվող պիլոտային ծրագիրը։ Պետք էր նվազեցնել կլիմայի փոփոխության բացասական հետևանքները տեղական համայնքներում և ի ցույց դնել հարմարվողականության օգուտները։ Այն Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացնում է ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ We can't do anything about it, so we must respond to it. And the response is different in each country. We're in quite a mountainous country. We've got no sea borders. And so here we're concentrating on forestry and pasture management. Կլիմա իստ պիլոտային ծրագիրը կենտրոնանում է հիմնականում երկու խնդիրների վրա։ Առաջինը վերաբերում է անտառներին, երկրորդը արոտավայրերին։ Քարամյա ծրագրով նախատեսված է ծովակում, կարճախտյուրում, լճավանում, մաքենիսում, ծափաթաղում, դարանակում և փամբակում վերականգնել համայնքամերձ ու հեռագնա արոտները, հիմնել ու վերականգնել անտառներ։ Գեղարքունիքի այս 7 համայնքներն ընտրվել են երկու սկզբունքով։ Գրեթե անընդհատ անտառները պիտի վերականգնվեն, ջրի տակ անցածների փոխարեն էլ պիտի հիմնվեն նորերը։ Ավելի բարդ էր համայնքների ընտրությունն ըստ արոտավայրերի։ Մասնագետներն ուսումնասիրել են այս գոտիները, որոնք ավելի խոցելի են կլիմայի փոփոխության դեմ և բնական դեգրադացիայի առումով։ In Armenia, it's expected in a worst-case scenario that temperatures may increase by 5 degrees by the end of the century and rainfall may reduce by some 10%. Now, in a country where over half of the population lives in rural areas, that can have a real impact in Armenia. So the project looked to work directly with local communities, to improve the sustainable management of local resources, to work on the improvement of sustainable farming practices, but also to rehabilitate local pasture, local forests and local rangeland. I
Այս անտառը գտնվում է Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղի հարևանությամբ։ Ժամանակին հսկայական անտառ է, հատվեց 90-ականներին էներգետիկ ճգնաժամի տարիներին։ Մարդիկ պետք է տականային եւ բնապահպանության մասին մեծ հաշվով ոչ ոք չերել մտածում, դժվար է ասել, հատումը օրինական է թե որ, փաստ է այն մեծ ծավալների էր։ Էներգետիկ ճգնաժամից շատ տարիներ անց հետո միայն որոշեցին այն ու ամենայնիվ սահմանել պահպանման հատուկ ռեժիմ և արգելել հատումը։ Ծափաթաղը կլիմայի ծրագրով ընտրված համայնքներից մեկն է, որտեղ արդեն սկսվել ու շարունակվում է անտառի վերականգնումը, բայց մինչև այդ կատարվել են հետազոտություններ և ուսումնասիրություններ։ Ըստ տեխնիկական առաջադրանքի, անտառներից նմուշառումներ են վերցվել օրգանական ածխածնի պարունակությունը որոշելու համար։ Նմուշներն ուսումնասիրվել են լաբորատորիաներում, որոշելու համար ածխածնի ու խոնավության պարունակությունը և տեսակարար կշիռը։ Առաջին փորձն էր Հայաստանում, հենց ինքը նպատակներն էր, որ չունենք ազգային գործակիցներ, ստեղծենք ազգային գործակիցներ։ Ճիշտ է, ինքը չի կարող ծածկել ամբողջ Հայաստանը, քանի որ կատարվել է մի փոքր հատվածից, կհամեմատենք ուրիշ տարածքներից վերցված նմուշների հետ, ըստ դրա արդեն ինչ-որ արդյունքներ կարող ենք ցուցադրել։ Ունենք տվյալներն արդեն, որոնք դեռ հետազոտման ու հղկման կարիք ունեն։ Ուսումնասիրությունը նաև պարզեց, որ ինքնաոսին մատնված կաղնուտը կոճղաշիվային է, այսինքն հատված ծառի կոճղից աճել էին շիվեր ու անտառը ավելի նմանվել էր մացառուտի։ Հավելյալ հետազոտությամբ որոշվեց անտառը վերականգնել շիվերի հեռացման տարբերակով, ավելի պարզ հատված կոճղից դուրս եկած բազմաթիվ շիվերից պահպանել ամենաառողջները, մնացածը էտել, որ ծառն ավելի արագ ու առողջ զարգանա։ Մի կողմից մենք ուրեմն նպաստարու պայմաններ ենք ստեղծել հիմնական այդ ճյուղերի, շիվերի համար աճման տեսանկյունից, մյուս կողմից էլ այդ հեռացվող ուրեմն շիվերը հարակից համայնքների բնակիչների համար կհանդիսանան ուրեմն ծմերով համար վարդանույթի ուրեմն որպես պաշար։ Ակնհայտ է, թե որքան շատ են հետված շիվերը, սա կնպաստի, որ անտառը սկսի շնչել ու ավելի արագ վերականգնվել։ Այն մի քանի անգամ ավելի ածխածին կկլանի ու բացի այդ շատ ավելի մեծ քանակությամբ խոնավություն կպահի հողի շերտում։ Անտառը կլինի ոչ թե մացառների նման, այլ կլինի իրական անտառ, առողջ, կենսունակ և լավ շիվը պահվեց, որպեսզի նա հետագայում հաստանա ու դառնա իրական ծառ, լավ անտառ մենք կունենանք։ Նույն տարբերակով ու մոտեցմամբ վերականգնվում են նաև Ծափաթաղի հարևան գյուղի դարանակ համայնքի անտառները։ Սակայն կլիմայի ծրագիրը չբավարարվեց միայն անտառ վերականգնելով և որոշեց նոր և փորձարարական անտառաշերտ հիմնել։ Դրա համար ընտրվեց Ծովակ համայնքն ու Սևան ազգային պարկը։ Ծովակ համայնքում անտառմշակույթներ հիմնվեցին։ Գյուղից ոչ հեռու դիմացի բլրին հատկացված 18 հեկտարի վրա տնկեցին 18,000-ից ավելի հասուն ծառ և անտառային տեսակներ և բերքատու։ Գարնանը հիմնված անտառաշերտը մշտական խնամքի կարիք է զգում ու պատճառն էլ դա է, որ աշխատակիցները գրեթե տուն չեն գնում ու հիմնականում ջրում են գիշերը։ Արդեն 6-րդ ոռոգումն ենք կատարում մենք։ Այս տարածքում հիմնականում սալորենիններ են, բալենիններ են, մենք այս հիվանդ ճյուղերը հեռացնում ենք, որպեսզի նրանք շարունակություն չստանան այդ հիվանդ ճյուղը։ Եվ անմիջապես այս հեռացումից հետո ռոռոքում է կատարվում։ Սկզբնական շրջանում իրենք էլ հույս չունեին, որ այստեղ կարելի անտառ հիմնել, բայց այսօրվա աշխատանքը տեսնելով արդեն գյուղում գյուղացիները մեծամասնությունը հանդիպելով, ինչպես ասում են, իրենց երախտագիտություն են հայտնում, որ մենք կարողացանք այստեղ հիմնել այս անտառը։ Տարբեր ծառատեսակներ ընտրելու պատճառը պարզ է։ Բացի ածխածնի կլանումից մրգատու ծառերը կդրդեն, որ գյուղացին և հոգ տանի դրանց մասին և օգտվի բերքից։ Այսինքն ծրագիրը լուծում է նաև սոցիալական խնդիր։ Ըստ համաձայնության, մինչև ծրագրի ավարտը նորաստեղծ անտառաշերտի մասին հոգ կտանեն ծրագրի պատասխանատուները, հետո համայնքը։ Նոր անտառ հիմնելով և եղած անտառների վիճակը բարելավելով, ավելի լավ աճի նպաստելով, մենք ուղղակիորեն կենսազանգվածի առումով նպաստում ենք
ածխածնի ավելի մեծ ծավալների կլանմանը։ Երկրորդ խնդիրը, որը գալիս է, դա քայքայված հողն է։ Օրգանական ածխածինը հողի որակի լավագույն չափանիշներից մեկն է, եւ մենք փորձում ենք այս ծրագրում փորձարկել եւ հաշվել նաեւ օրգանական ածխածնի քանակը դեգրադացված եւ վերականգնված հատվածում։ Այս երկու հիմնական ցուցանիշն է, որը կապված է գլոբալ առումով ջերմոցային գազերի արտանետման կրճատման, ինչին նպաստում է մեր ծրագիրը։ Եթե ամեն ինչ բարեհաջող ընթանակը ձևավորվի մի լանդշաֆտ, որը կնպաստի կլիմայական պայմանները մեղմելուն, համայնքի բնակիչներն էլ կկարողանան տնորինել բերքը։ Կարճախփյուրի համայնքամերձ արոտն է, պետք է մասնագետ լինել տեսնելու համար, որ հողը մահանում է։ Հողը դառնում է անպիտան, այլևս չի կարող ածխածին կլանել։ Եթե այսպես շարունակվի, ամբողջ տարածքը կվերածվի անապատի։ Կլիմայիստի երկրորդ բաղադրիչը վերաբերվում է հենց արոտավայրերին և էրոզիայի ենթարկված հողին։ Կլիմայիստ ծրագրով փորձ է արվում Գեղարքունիքի 6 համայնքներում վերականգնել 2000 հեկտար արոտավայր։ Ընտրված բոլոր համայնքներում մանրակրկիտ ուսումնասիրվել է հողը։ Ծրագիրը կենտրոնանում է նաև կուտակված ածխածնի մոնիտորինգի խնդիրների։ Հիմնական նպատակն է ճշտել տվյալ ժամանակահատվածում օրգանական ածխածնի պարունակությունը գյուղամերձ և հեռավոր արոտավայրերում և հետագայում կրկին ուսումնասիրություն կատարելով համեմատել ու տեսնել, թե որքան ու ինչպես է կուտակվում ածխածինը։ Համայնքամերձ արոտավայրերը ծանրաբեռնված են, հողի վատթարացումն ակնհայտ է, իսկ օրգանական ածխածնի պարունակությունը հեռագնա արոտավայրերի համեմատ քիչ է։ Պահպանենք և օրգանական ածխածնի պաշարները, և ավելացնենք, և միաժամանակ հողերը փրկենք դեգրադացիայից։ Հողում խոնավության կուտակման միջոցով, հողերի խոշորացման միջոցով, ցանկաշրջանառությունների կիրառման միջոցով, օրգանական պարարտանյութերի կիրառման միջոցով մեղմենք այդ հետևանքները։ Հետազոտություններն ավարտվել են, շուտով կսկսվի վերականգնում։ Եթե անգամ ենթադրենք, որ այս պահին հեռագնա արոտավայրերը վերականգնված են ու գտնվում են իդեալական վիճակում, միևնույն է, հովիվները մեծ ցանկության դեպքում անգամ չեն կարող օգտվել դրանցից։ Պատճառը ենթակառուցվածքների բացակայությունն է։ Մշակվել են տեխնիկական նախագծեր միջ դաշտային ճանապարհների մասնակի և առանձին հատվածների վերանորոգման համար։ Մշակվում է տեխնիկական նախագիծ հեռագնա արոտներում ջրախամոցների կառուցման և վերականգնման կենդանների համար ջրախամոցների, ինչպես նաև հեռագնա արոտներում մակատեղերի և կացարանների հիմնադրման համար։ Այդ աշխատանքների մասը սկսվելու է այս տարի, հողային աշխատանքները նկատեմ և շարունակվելու են մյուս տարի։ Ծրագիրը կյանքի կոչելուց հետո ամենակարևորը վերականգնված արոտավայրերի կայուն կառավարումն է, քանի որ արոտները դեգրադացվում են և գերօգտագործումից, և թերակտագործումից։ Համայնքների հետ արդեն մշակվել են արոտների կառավարման պլաններ, կարևոր բաղկացուցիչը արոտներում հերթափոխային առածեցումն է։ Սա նշանակում է, որ մանր և խոշոր եղջերավորները որոշակի օրինաչափությամբ ու որոշակի ժամանակահատվածում աստիճանաբար վեր բարձրանալով կօգտվեն արոտներից, որոնք կվերականգնվեն համաչափորեն։ Հերթափոխային առածեցման կիրառման շնորհիվ պայմաններ կստեղծվեն այդ արոտներում այդ բուսածածկի և բուսազուրկ մակերեսների կրճատման, ինչպես նաև կվերականգնվում է որոշակի քանակի բուսատեսակների կայունությունը և այդ կենսաբազմազանությունը կլիմայի փոփոխությունների պայմաններին այս դեպքում ավելի դիմակայուն կդառնա։ Ստեղծում ենք հավասար ծանրաբեռնվածություն բոլոր արոտներին, և արոտները համաչափ օգտագործվելուց չեն գերարածեցվում և չեն դեգրադացվում։ Մեծ հաշվով սա առաջին խոշոր փորձարարական պրակտիկայի ներդրումն է Հայաստանում, հիմքում երկու գերխնդիր է. գյուղացիներին օգնել դիմակայել ու հարմարվել կլիմայի փոփոխությանը, բարելավել նրանց կենսապայմանները և նպաստել կլիման մեղմելուն։ Այս ծրագիրը առաջին ծրագրերից մեկն է Հայաստանում, որտեղ շեշտը դրվում է հենց այդ բաղադրիչի վրա, փորձել ուրեմն ցուցադրական կարգով և փորձնական կարգով այդ ածխածնի կլանումը իրականացնել, փորձել չափել, որովհետև եթե դու կլանեցիր, եւ պետք է մոնիտորինգ անես, ինչքան կլանվեց հողում և բուսականության մեջ։
տվյալ դեպքում տվյալ ծրագրում թե արոդավայրերն են եւ բան բայց ասեմ ձեզ որ ածխածնի կլանումը հենց ինքը բնապահպանություն է նաեւ ինքնին այդ կուտակման պրոցեսը եւ կուտակման միտադալոգյան Հայաստանում հաստատագրելը այդ կուլտուրան մցնելը շատ մեծ հեռանկար է տալիս պահպանելու եւ կայուն այդ բարեշերի հետեւողականորեն լավացնելու լավորակելու հողացածկույտը ընդհանրապես Clima East Pilot ծրագիրը ավարտվելու է 2016-ին։ Գեղարքունիքի մարզի 7 համայնքներ կունենան վերականգնված ու բարելավված համայնքամերձ ու հեռագնա արոտավայրեր, որոնք ունենան ժամանակակից ենթակառուցվածքներ ու շարժական կացարաններ, նույնիսկ արևային մարկոսներ։ Կենթանիներին կարածեցնեն հերթափոխով հեռագնա արոտներում, ինչը կնպաստի և մսատվությանը, և կատնատվությանը, և գլխաքանակի ավելացմանը։ Երկու համայնքներում կվերականգնվեն անտառները, Ծովակ համայնքին և Սևան ազգային պարկին էլ կհանձնվեն նոր անտառներ։ Մեր հիմնական խնդիրը ծրագրի կայունությունն է ավելի լայն իմաստով և պիլոտների ընդարձակման։ Այսինքն մենք այս պահին հստակ նշել, որ ծրագիրը հատկապես Եվրամիության ֆինանսավորման կամ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսավորման կունենա հստակ շարունակություն, այս պահին ասել չեն կարող։ Հույս ունենք, փորձենք ծրագիրը տարածել հանրապետության նմանատիպ այլ զանգվածներում, իսկ այս տարածքներ մենք շատ ունենք։ Ծրագիրը կավարտվի ու համայնքներում կլուծվեն սոցիալական խնդիրներ, սակայն կլիմայիստի գերխնդիրը կլիմայի փոփոխությունն է։ Համայնքի բնակիչները կհայտնվեն շահեկան վիճակում, ավելի քան 2000 դեգրադացված հող ու անտառ էլ կվերականգնվի։ Սա նշանակում է, որ Եվրոպական Միության և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ջանքերով արդեն վերականգնված արոտավայրերն ու անտառները կկլանեն մի քանի 100 անգամ շատ օրգանական ածխածին, որն էլ կնպաստի կլիմայի փոփոխության մեղմանը։ Այս ծրագիրը մեծ հաշվով փորձ է հասկանալու ու ցույց տալու, թե ինչպես պետք է վարվել գլոբալ տաքացման ժամանակ։ Ամենակարևորն էլ ձեռք բերված փորձն է, որը հնարավոր կլինի կիրառել բոլոր բարձրադիր լեռնահովտային տարածքներում։ Ավելի շատ հող կփրկվի դեգրադացումից ու ավելի շատ համայնք կունենա առողջացած բնություն։